Հայաստան համահայկական հիմնադրամի կենսանորոգ ծրագրերի շնորհիվ ոչ միայն մեր դպրոցն է վերանորոգվում, այլ Շուշին իր ազատագրումից ի վեր օր-օրի վերանորոգվում, վերակառուցվում է։ 2010 թվականի հուլիսին Հայաստան համահայկական հիմնադրամը Ռուսաստանի հայ բարերարների նվիրաբերած միջոցներով սկսել էր Խաչատուր Աբովյանի անվան դպրոցի շենքի հիմնանորոգումը, որնի թիվս կարևորագույն այլ ձեռնարկների մեր Շուշին ծրագրի հիմնական բաղադրիչներից է։ Հիմա մի թևը վերանորոգվել է դպրոցի, մի քանի դասարան արդեն գործում են վերանորոգված թևում, հարմար պայմաններ աստեղծված մեր բոլորի համար, մեր խնդիրն է պահպանել այս ամենը և բարձր առաջադիմություն ցուցաբերել ուսման մեջ, որպեսզի այս մեր հարմարավետ պայմաններին համապատասխան աշխատանք լինենք։ Դպրոցը եռահարկ կառույց է, ունի 4 մասնաշենք, որոնք նախատեսված են 1200 աշակերտի համար, թեև Շուշեցի դպրոցականների թիվը դեռևս շուրջ 3 անգամ պակաս է։ Աշակերտների աճենք ունեցել։ Անցյալ տարի սեպտեմբերի 1-ին 301 աշակերտ ունեինք, հիմա 350-ը։ Քանի որ պայմանները լավ են, ծնողները նախընտրում են, որ ավելի հարմարավետ պայմաններում իրենց երեխաները իրենց ուսումնառությունն անեն։ Ծրագիրը նախատեսում է բոլոր 4 մասնաշենքերի հիմնանորոգում, տանիքից ածկի նորացում և շենքի արտաքին տեսքի բարեկարգում։ Դպրոցը կունենա նաև ջառուցման նոր համակարգ։ Տնորեն Նազիկ Նալբանդյանն ասում է, որ ծնողները սեպտեմբերի 1-ին տեսնելով նորոգված մասնաշենքի պայմանները զարմացել և ոգևորվել են։ Գաղտնիք չի, որ Շուշի մեր ընտանիքներից շատ-շատերը նման հարմարավետ պայմաններ չունեն։ Իրենք շատ խանդավառված են և շատ շնորհակալ են։ Խաչատուր Աբովյանի անվան դպրոցի շենքի հիմնանորոգումը Շուշիում Հայաստան հիմնադրամի կողմից իրականացվող խոշոր ծրագրերից է, որն անմիջականորեն կապ ունենալով ամեն ընտանիքի հետ լավ ապագայի հույս և հավատն է շնչում։ Սփյուռքի մեր հայրենակիցներին մեր երախտագիտությունն ենք հայտնում, որ նրանք ազգօգուտ հայրենանվեր գործ են կատարում։ Այդ ծրագրերը միտված են և հայրենիքի վերակառուցմանը, և նրա վերքերի ապաքինմանը։ Այդ վերքերի մի մասը արդեն ապաքինվել է շնորհիվ իրենց միջոցների, մնացած մասն էլ կշարունակվի։ Հայաստան համահայկական հիմնադրամի Միացյալ Նահանգների Արևելյան շրջանի տեղական մարմնի և Լեռնային Ղարաբաղի կառավարության համատեղ ֆինանսավորմամբ կառուցվում է Մարտունու քաղաքային հիվանդանոցի նոր շենքը։ Իսկ հինը դեռ խարխուլ մի շինություն է, զուրկ առողջապահական ծառայության համար անհրաժեշտ տարրական պայմաններից։ Այս շենքը հինը վտարային վիճակում է, պահպանման ծախսեր ավելի շատ է, քան թե աշխատինք, հիմա այդ նոր կառույցը նորմալ նկուղային պայմաններում։ Հիվանդանոցը վերջին անգամ մասնակիորեն նորոգվել է 16 տարի առաջ և այդ պատճառով Մարտունի քաղաքի և շրջանի մյուս բնակավայրերի հիվանդներից շատերը գերադասում են գնալ Ստեփանակերտի բուժ հաստատություններ, կտրել անցնելով շուրջ 60 կիլոմետր ճանապարհ։ Հիվանդները չեն ուզում գան, դիմեն, պարկեն, բայց այն ժամանակ նաև նորմալ պայմանները կահորված է, բանը կմնան։ Նորմալ պայմաններ ասելով բուժ հաստատության տնորենը նկատի ունի այն ամենը, ինչ նախատեսված են նոր կառուցվող հիվանդանոցում։ Ընդդեմ ունենալով ենք վերակենդանացման բաժանմունք, վերաբուժական, ընդհանուր թերապիա, մանկական և ծննդատուն, ամբուլատոր բաժանմունք, պոլիկլինիկա, շտաբօգնություն, լաբորատորիա։ Պետք է բժիշկները վերապատրաստման գնան, հասկանալ է նոր հիվանդանոցում, նոր սարքավորումներ լինելու և նոր մեթոդներ լինելու, պետք է մենք գիտելիքները ավելի վերապատրաստենք մեզ, վերկարենք աշխատենք ժողովրդի հետ։ Սա Հայաստան համահայկական հիմնադրամի Միացյալ Նահանգների Արևելյան շրջանի տեղական մարմնի երկրորդ խոշոր ձեռնարկն է Լեռնային Ղարաբաղի առողջապահության ոլորտում։ Տարիներ առաջ Միացյալ Նահանգների Արևելյան շրջանի հայության նվիրատվություններով կառուցվեց Ստեփանակերտի քաղաքային պոլիկլինիկան, որն իր հնարավորություններով եզակի է Լեռնային Ղարաբաղում։ Շատ ուրախ ենք և շնորհակալություն ենք հայտնում այդ մարդկանց,
եւ այսինչ որ հավաքում այդ գումարները մեր ժողովրդի համար հավաքում։ Հայաստան համահայկական հիմնադրամը Մեծ Բրիտանիայի տեղական մարմնի եւ հայաստանյան նվիրատուների հովանավորությամբ հիմնովին նորոգել է Երևանի Շենգավիթ վարչական շրջանի գիշերօթիկ մսուր մանկապարտեզը, որը մայրաքաղաքում եզակի հաստատություն է։ Ստեղծվել է լիարժեք պայմաններ երեխաների համար, որ իրենք իրենց զգան երջանիկ, ուրախ եւ սիրով գալիս են մանկապարտեզ։ Տնօրեն Լուսինե Մատինյանն ասում է, որ նորոգումը դեռ չավարտված, սաների թվականակը աճել է։ Եթե նախկինում հաճախում էր 140 երեխա, որոնցից 70-ը միակողմանի ծնողազուրկ, ապա այսօր 250 սաներից 150-ը 24 ժամ ապրում է մանկապարտեզում։ Մանկապարտեզ ինքը գիշերօթիկ մանկապարտեզ է, միակն է քաղաքում, եւ մարզերից, եւ քաղաքի բոլոր սոցիալապես անապահով երեխաները ծնողազուրկ, միակողմանի ծնողազուրկ երեխաները հաճախում են այս մանկապարտեզ։ Սա ստեղծվել է իրենց համար, դա իրենց տունն է եւ սիրով գալիս են մանկապարտեզ։ Շենքի շուրջ 1600 քառակուսի մետր մակերեսը հիմնովին նորոգվել է։ Կառուցվել են նոր շքամուտք, նախագծային հետաքրքիր լուծումներով փոխվել է շենքի ճակատային մասը, իսկ բաց պատշգամբների ապակեպատման եւ ջեռոցման շնորհիվ ընդլայնվել է շենքի օգտագործելի հատվածը։ Հեռուստացույց ենք ստացել նվերներ, սառնարաններ, լվացքի մեքենաներ, չունեին երեխաները սպիտակ եղեն, այսօր իրանք դա էլ ունեն։ Այսօր բարձր տրամադրություն, երջանկություն են զգում, որ ունեն նման կահույք, ունեն պայմաններ, ունեն աթորակներ եւ ամեն ինչ, ինչը անհրաժեշտ է յուրաքանչյուր երեխային։ Բրիտանահայ բարերարները ոչ միայն ֆինանսավորում են շենքի հիմնանորոգումը, այլև հեռվից հեռու հոգում երեխաների այլ կարիքները։ Իրենք զանգահարում են, ընթացքի մասին են հետաքրքրվում եւ եղելա դեպք, որ անանց բժիշկներ են ուղարկում, ատամնաբուժ եւ հոգեբաններ, որ երեխաները լինեն ուշադրության կենտրոնում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ մենք այսօր սիրված ենք եւ ուշադրության կենտրոնում ենք։ Անցած սեպտեմբերին Լոռու մարզի Արծնի գյուղում հանդիսավոր պայմաններում բացվեց համայնքային կենտրոնը եւ շահագործման հանձնվեց գազատարը։ Հնդկաստանի կառավարության աջակցությամբ հիմնադրամը 2 տարի առաջ հիմնովին նորոգել եւ կահավորել էր գյուղի դպրոցը։ 2 տարի առաջ մենք այստեղ ենք դպրոցն էինք բացում եւ այս ժամանակ հաստատեցի, որ մենք ձեր գյուղից դուրս չեն գալու եւ եւս մի քանի ծրագիր իրագործելու ենք։ Ինչպես տեսնում եք, մենք մեր խոստմանկերն ենք։ Համայնքային կենտրոնը հիմնովին նորոգվել է Կանադայի Մոնրեալի հայության միջոցներով, իսկ 5 կիլոմետրանոց գազատարը կառուցվել է հիմնադրամի Գերմանիայի տեղական մարմնի ֆինանսավորմամբ։ Իմացեք, որ այս մարդկանց շնորհիվ է, որ Հայաստանում եւ Ղարաբաղում մենք կարողանում ենք իրականացնել բազմաթիվ ծրագրեր։ Արցնի ժամանած սփյուռքահայ հյուրերին այսպես ներկայացրեց հիմնադրամի գործադիր տնօրեն Արա Ավարդանյանը, խոսքը փոխանցելով Մոնրեալի տեղական մարմնի ատենապետ Անդրանիկ Սիրինյանին։ Ինչպես գիտեք, 2 տարիներ առաջ մենք պերած էինք մեր մասնակցությունը նորոգելով այս շենքը, բուժարանը, քրատարանը եւ այլն։ Եվ այսօր ուզեմ ասել, որ այս գայքիչի սրահը, որ այսօր բիրպացվի, բոլորովին աշխատանքն է մասնակցության մեր Մոնրեալի հայ երիտասարդության։ Այսպիսով, սահմանամերձ Արծնին ևս տեղ զբաղեցրեց հաջողակ գյուղերի շարքում, գյուղեր, որոնցում Հայաստան համահայկական հիմնադրամը փոքր ծրագրերով մեծ արդյունք է ապահովում։ Հայաստան համահայկական հիմնադրամը ձեռք ձեռքի հաղորդաշարով ամեն ամիս զեկուցում է իր ծրագրերի, իրագործումների մասին և հիշեցնում, որ դրանք հնարավոր են դառնում աշխարհասփյուռ հայության նվիրատվություններով։ Ցանկացած նվիրատվություն, ցանկացած պահի նպաստում է Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի զորացմանը։ Նվիրատվություն կատարելու հատուկ օր և ժամ չկա։ Օրն ու ժամը որոշողը դուք եք, այսօր, հիմա, ցանկության պահին։